Հա, ստեղ էլ արդեն Ստեղ տարազների մասն է արդեն։ Լրիվ արդեն արվեստ է, էս ինչ է սերի։ Էս ինչ է։ Բա, այս աղջիկս պես բաներ կենի, նայեք։ Այս տարազների մասն է, տարազները ճշգրիտ տարազներն են, իրենք ներկայացնում են կոմպոզիցիաներ ունի տարազներով, որոնք ներկայացնում են գյուղական կենցաղի տարբեր տարրեր, օրինակ, այստեղ մուսալեռցի ամուսիններ փայտ են կոտորում այստեղ, մուսալեռի Այս կածինը հաթած սարքել է, հա, հա։ Այստեղ, օրինակ, մշեցի կինը գորգ է գործում ու քնեցրել է երեխին։ Երեխեն այստեղ քնած է, ու նայեք, մոտիկից ցույց տաք, կերևա։ Էս էլ осьминог է, տեսեք։ Էս իրա դեկորատիվ ափսե է, բայց որոշ ռեստորաններ Ամերիկայից պատվիրեցին հենց սուշի դնելու համար։ Հա, շատ Ինքը դրա համար, ինքը որպես դեկորատիվ ափսե, բայց Հələ սպաս, իսկ էս ափսեները ինչ արժենան։ Այս արդեն ավելի թանկ են, սրանք սկսվում են 80-90 հազար ու ավել։ Ահա։ Ստեղ էլ նայեք։ Էս մշկերը հաթած սարքել։ Հա, հաթած սարքված Տանձը են իրանք։ խնձոր Տարբեր շրջանների, տարբեր մարզերի տարազներ են։ Կոպշին, հələ նայեք, ինչ մանր գործ է։ Մարդ կան ներվ պիտի ունենալ, որ կան քանդակի։ Այս Ալմաստ օպերայից, այ այս երկուսը, Ալմաստ օպերայից Ալմաստն է, այ սա Ալմաստն է, և աշուղը, ըստ Մարտիրոս Սարյանի էսքիզների։